Շատ քաղաքացին է հիասթափվել են վրանները հավաքելուց հետո, ոչ նա չի պատկանում։ Անկեղծանա մի փոքր կար նման բան, բայց հետո ինքս իմ մեջ վերլուծություն ուղղակի անելով հասկացա, որ շարժումը վրաներով չի սահմանափակվում։ Վրաները ուղղակի ինչ-որ փուլի նախապայման էին, որ պիտի այս ֆունդամենտը ստեղծվեր, որպեսզի արդեն հաջորդ կարևոր քայլին անցնեինք։ Ավելի խորքային չեմ տիրապետում, թե ինչ մեխանիզմներով են գնալու, բայց ժամանակը ցույց կտա անպայման։ Հավատում եք, որ ինչ-որ արդյունքի կհասնեն, որովհետև շատները թերահավատորեն են մտնում, որ հասնելու ենք, աստծո կամոք վստահեմ, որ հասնելու ենք։ Կարող է եւ շատ դժվար լինի քարքարոտ ալինել ճանապարհը, բայց միևնույնն է, պիտի այդ կամքը դրսևորենք։ Պիտի գնանք միջև վերջ։ Եթե այդ կամքը ժամանակին չդրսևորվեր 88 թվականից սկսած, մեր մեծերը, մեր հարազատները չդրսևորեին այդ կամքը պարբերաբար, նույն տեմպով, նույն մտքերով, նույն խառնածին տրամադրությամբ, բայց հասան արդյունքի։ Պայքարը հային է տված, պիտի անպայման պայքարենք։ Պատերազմից ի վեր ամեն մի հնարավոր բան ինչ որ ինձնից կախված է։ Իմ չափով, գուցեև իմ չափով չի, դեռ պիտի շատ ավելին անեմ, ժամանակը ցույց կտա։ Ինչ կասեք այն մարդկանց, որ հիմա մի փոքր հիասթափություն են ավել, այսպես ասած մարդի քեսից հետ են կանգնել։ Երբ որ այդ նույն մարդիկ հետ գնան, վերջերս անկեղծ ասած հարցադրույցներ լսեցի հենց YouTube-յան ալիքով, հենց 88 թվականի 90-ականների Մոնթե Մելքոնյանին, բոլոր դուշման վարդան, չգիտեմ, բոլորի անգամ նկարը տեսնելով, չգիտեմ, նայում ես դու, հիշում ես այդ բոլոր կադրերը պատերազմից, որ դու այդ բանը կատաղության աստիճանի մեջ փորձում էիր ինչ-որ մի բան Facebook-յան սոցիալական հարթակում էիր պատերազմում, ճշնամուտեմ, նույն իրավիճակները կադրերը վերհիշելով ու վերապրելով դու գտնում ես, որ դու դեռ ավելին չես արել, ինչ որ դու արել ես, դու պիտի անես, այդ ուժը անպայման գտնում ես, դու ինքդ քեզ պիտի հաղթահարես ու չնայես շրջապատին, դու ինքդ քեզ ու նաև ոգևորես կողքին, կոտրման պահեր լինելու են, բնական է բոլորի մոտ, բայց դա միայն ժամանակավոր բնույթ է կրում։